Հայկական գրադարանային ասոցացիայի վարչությունը եւ Հայաստանի ազգային գրադարանն ամեն տարի շրջայցեր է կատարում հանրապետության մարզային գրադարաններ, ծանոթանում դրանց վիճակին, խնդիրներին։ Աշխատանքային արդյունավետությունը ակնառու կլիներ, եթե Հայաստանի հանրապետության մարզային գրադարանները նախաձեռնեին կազմավորել մարզային գրադարանային ասոցիացիաներ, դրանցում ընդգրկելով տվյալ մարզի քաղաքների եւ գյուղերի գրադարանները, միասնաբար հանդերս գային եւ համագործակցեին մարզային եւ համայնքային իշխանությունների հետ, միասնաբար ինտեգրվելով հայկական գրադարանային ասոցիացիային, դիմագրավեին տխրահրճակ եւ աղետաբեր տգիտության հաղթարշավին։ Գյուղական գրադարանների մեծ մասը տեղական ինքնակառավարման մարմինների ենթակայության հանձնվելուց հետո կամ գտնվում են անմխիթար վիճակում կամ փակվել են։ Այդ առիթով ՀԳԱ-ն ապրիլի 12-ից 19-ը կազմակերպում է ազգային գրադարանային շաբաթ լայնածավալ միջոցառումը Հայացք գյուղի գրադարանին կարգախոսով։ Ժամանակն է սթափվելու, դիտարկելու այդ հանցավոր անտարբերության հետևանքների ահավորությունը եւ ձեռնամուխ լինելու գրադարանի զարգացման խիստ կարևոր գործին։ Սա ես համարում եմ ազգային անվտանգության գերխնդիրներից մեկը։ Չունենալ գրագետ հասարակություն եւ չդաստիարակել գրագետ ու բանիմաց սերունդ նշանակում է խարխլել պետության եւ պետականության հիմքերը։ Շաբաթը Հայաստանում անց է կացվում 9-րդ անգամ եւ տարեստարի ընդլայնում է աշխարհագրությունը ստանալով համահայկական բնույթ։ Միջոցառման նպատակն է վերաիմաստավորել գրքի, գիտելիքի, գրադարանի դերը, իշխանության եւ հասարակության ուշադրությունը հրավիրել գրադարանային հիմնախնդիրներին։ Ասոցիացիայի վարչությունը Հայաստանի ազգային գրադարանի լրատվական միջոցներով բազմիցս անդրադարձել է Հայաստանի Հանրապետությունում գործող ծով գրադարանների վիճակին, ահազանգել են հնչել տարվա մեջ բազմիցս տարիների մեջ հազարավոր անգամ, սակայն իրավիճակը չենք կարողանում դրականորեն փոփոխել ինպաստ գրադարանին։ Մեր նպատակը հայրենիքի, հայրենի լեզվի, խոսքի, դպրության, կրթության, ազգային եւ համամարտկային արժեքների կարևորումն է մեր կյանքում, լույսի եւ բարության պարգեւումը մարդուն, դեպի կատարելության ձգտման շարունակական բորբոքումը նրա մեջ։ Շաբաթվա շրջանակներում նախատեսվում են հանդիպումներ գիտության, մշակույթի, գրականության նշանավոր անձանց հետ, կկազմակերպվեն ցուցահանդեսներ, գրքի շնորհանդեսներ, նվիրատվություններ, գրադարանային բազմաթիվ միջոցառումներ։ Արմինե Եփրեմյան, Ավետիստավյան, slaq.am